Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 544,000 ուղևոր, գիծը դուրս բերվել 2836 գնացք, որից 581-ը 3 վագոնանի, 1283-ը 2 վագոնանի, 972-ը 1 վագոնանի։ Ծրագրավորված ուղևորափոխադրումը կազմել է 514,267 ուղևոր, փաստացի ուղևորափոխադրումը 544,000, կատարողականը 105.8%։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սեթրակյան, պարոն Գրիգորյան, մեր այս տրանսպորտային ռեֆորմների շրջանակում կարողանանք, չէ՞, մետրոյում այնպես անել, որ ժամանակը ցույց տա հետ հաշվարկով, այսինքն թե մետրոն կայարան երբա հասնելու։ Պարոն քաղաքապետ, դա այս գործող տեխնիկական հնարավորությունների մասով կխնդրեմ պարոն Սեթրակյանը մյուս անգամ զեկուցի, բայց եթե առկա տեխնիկա չստացվի, պետք է նորով այդ ժամային դա հարցը հենց դրանում է կանոնում, եկեք խնդիրը դնենք, ֆիքսենք, որ դա էլ պետք է լուծվի։ Բարի, բայց առանձին հսկողական երևի թե պետք չի դրա համար։ Չէ, չէ։